Տիկին Էմման, նախ շնորհավորում եմ Արցախի մանրատեղանունները գրքի շնորհանդեսի կապակցությամբ, սա պարոն Կարապետյանի հերթական գրքի շնորհանդեսն էր։ Այս առիթով կուզեի հարցնել, թե ինչքանով է կարևոր Արցախի մանրատեղանունների պահպանումը հենց այս ժամանակաշրջանում, երբ Արցախի որոշակի հատված բռնազավթման տակ է գտնվում Ադրբեջանի կողմից։ Ինչ աշխատանքներ են ընդհանրապես տարվել գրքի հրատարակման համար և ովքեր նպաստեցին գրքի հրատարակմանը։ Շնորհակալություն, բոլորի շնորհավորում եմ Սամուել Կարապետյանի իր տեսակի մեջ եզակի այս աշխատության լույսընծայման առիթով։ Այն բացառիկ է ամեն առումով, քանի որ մանրատեղանունները նշվում են մեր միջնադարյան գրավոր աղբյուրներում, վիմագիր արձանագրություններում, և Սամուելը իր առջև նպատակ էր դրել դրանց ճշգրիտ տեղորոշումը, որպեսզի կարողանա գտնել, օրինակ, թե տվյալ տեղամասը միջնադարում որ վանքի կալվածքն է եղել, հենց ճշգրիտ անհրաժեշտ էր գտնել։ Եվ այդ առումով 1980-ական թվականներից սկսած նա հուշարձանների ուսումնասիրությանը զուգահեռ սկսեց իր մանրատեղանների հավաքագրման և ճշգրիտ տեղորոշման աշխատանքը։ Բնականաբար իր աշխատանքներում Սամուելը ներառեց ոչ միայն նրանք, որոնք ավանդված էր մեզ միջնադարից, այլ նաև մերորյանները, քանի որ դրանք են կարևոր, և քանի որ մանրատեղանների վերաբերյալ, ինչպես ասացի արդեն, հիշատակություններ են գտնում միջնադարյան գրավոր աղբյուրներում, վիմագիր արձանագրություններում, ավանդություններում, վանական եկեղեցական կալվածագրերում, ապա հենց այդ առումով էլ նրանք ունեն սկզբնաղբյուրային, իսկ արդի մարտահրավերներին ընդառաջ նաև պատմաքաղաքական արժեք, քանի որ եթե տալիս ենք իմաստակառուցվածքային վերլուծությունը, նրա ակումնաբանությունը, գտնում ենք հայկական արմատները, և հենց այդ առումով էլ դրանք արդեն ներկայումս բավականին կարևոր են։ Կարծում եմ, որ այս բացառիկ աշխատությունը, որը Սամուելի տարիների ուղիղ 1980-ական թվականներից սկսած աշխատանքի արդյունքն է, և այսօր Բեկոր և Մարի Լու Փափազյանների աջակցության, նյութական աջակցության շնորհիվ կարող եմ ասել, որ Սամուելի տարիների երազանքը իրականություն դարձավ, և նշեմ նաև, որ հրատարակելով Սամուելի անտիպ աշխատությունները, մեր հիմնադրամի անձնակազմը իր պարտքն է կատարում նրա լուսավոր և պայծառ հիշատակի առջև։ Շնորհավորում եմ բոլորիս, և կարծում եմ, որ այն հուսալի հենք կդառնա հետագա ավելի մանրակրկիտ պրպրտումների համար։ Շնորհակալություն։